Սա Շիրակի մարզի Բայանդուր համայնքի 8-րդ փողոցն է։ Ինչպես բնակիչներն են նշում, խորհրդային միության տարիներից հետո առաջին անգամ շկերտն իրենց համայնքով էլ է անցել։ Ես ինչ կան գիտեմ, ես կոմունիստներից առաջ եղել այդ յուղի միջի ասֆալտներից։ Դեմի լավ է, էլի փարկ ասու։ Շատ լավ է, ընդդրի, ոչ թե լավ է, շատ ընդդրի։ Ինչ սովետի վախտնեիները ես տարել շտես գիրից։ Վերանորոգին լավել կորձների։ Լավ բանին լավ դիսես էլ, յան գազնետիա խոսքի եղել էլ, կոնկրետնի քաշել են, հլը միացման են, այմ որ ժողովուրդը ուրխնան։ Այստեղ արդեն ասֆալտապատման աշխատանքներն ավարտված են։ Շիրակի մարզի քաղաքաշինության վարչության պետի պարտականությունները կատարող Խաչատուր Խնձրճյանի տեղեկացմամբ համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում Բայանդուր համայնքի կենտրոնական մուտքի 8-րդ փողոցի 4000 մետր քառակուսի հատված ասֆալտապատվել է։ Ծրագրի ընդհանուր արժեքը 36 730 000 դրամ է, որից պետության ներդրումը կազմել է 45%, համայնքինը 55%. Իսկ ահա Իսահակյան Ղարիբջանյան 2.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը դեռ հիմնանորոգվում է։ Կիլոմետր 100-ը արել ենք արդեն, որը 3 շերտից է պահկազած, ամանացել է կիլոմետր 400-ը, որը արդեն խեջային հիմքի նախապատրաստական աշխատանքները կատարել ենք, քիչ է մնացել տեղադրելու, դրանից հետո արդեն ասֆալտ շերտի 3 շերտ ունենք կատարելու։ Դե եղանակների լավ լինելու խնդիրն է, եթե լավ եղանակները պահպանվի, մինչև նոյեմբերի կեսերը կամ նոյեմբերի 20-ը կարող է վերջացնել։ Խաչատուր Խնձրթյանի տեղեկացմամբ միայն պետական բյուջեից ֆինանսավորվող կապիտալ ծախսերի ծրագրով Շիրակի մարզում իրականացվել և մինչև տարեվերջ իրականացվելու են 8.5 միլիարդ դրամի ճանապարհաշինական աշխատանքներ։ Այդ գումարի մեջ մտնում են համայնքային և պետական բյուջեի սուբվենցիոն ծրագրերով իրականացվող աշխատանքները, որոնց 70%-ն արդեն ավարտված են, մնացածը մինչև տարեվերջ կավարտվեն։ Բացի 8.5 միլիարդից նաև ֆինանսավորման այլ աղբյուրներով համարենք հուսիսարավ տրանշ 3 և ծրագիրը և նաև Գյումրու վզեպ ծրագիրը, այդ աշխատանքները նույնպես տեսնում եք ընթացքի մեջ են, մինչև տարվա մեջ չինական ընկերությունը պարտավորվել է միակողմանի իր ճանապարհը հանձնել թույլատրել շահագործման, իսկ վզեպի ծրագրով մարզում իրականացվող փողոցաշինական ծրագրով այն փողոցները, որոնք որ սկսվել էին նախորդ 2020 թվականին, այս տարի անպայման կավարտվեն, իսկ այս տարվա որոշակի փողոցներ կտեղափոխվեն 22 թվականին։ Խաչատուր Խնձրթյանը փաստեց, մարզի 21 համայնքներում այս տարի իրականացվում են ասֆալտապատման աշխատանքներ, սուբվենցիոն ծրագրերով մարզի 12 գյուղական համայնքներում իրականացվում է ասֆալտապատում, իսկ 9-ում քարեսալիկապատում, Գյումրիում կասֆալտապատվեն 8 փողոց և Վարտանանց հրապարակը։ Արդեն իսկ մոտ 5 սալիկա, քարի սալիկապատման աշխատանքները ավարտվել են, 66 ծրագրերի ասֆալտապատման աշխատանքներից շուրջ 6-ը արդեն ավարտվել են, իսկ Գյումրու փողոցների 8 փողոցների և հրապարակի աշխատանքները դեռևս ընթանում են։ Ըստ Խաչատուր Խնձրթյանի, այս պահին Շիրակի մարզում հանրապետական և միջպետական նշանակության ճանապարհների նորոգման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Բարենպաստ եղանակային պայմաններում գործն ավարտին կհասցվի ամբողջությամբ։ Լուսինե Պողոսյան, Խան Հովանիսյան, Ռաֆայել Ավետիսյան, Այսօր։ IT ոլորտի մասնագետներ, կազմակերպությունների ներկայացուցիչներ ու ոլորտային քննարկումներ, բայց նախ տուր Գյումրու թումո կենտրոնում։ Կայացավ հայթեք համաժողովը։ Հովանավորները թվային նուրն ու դիստրիկտ նախաձեռնությունն են։ Նպատակն է ընդգծել, որ այս ոլորտի օգնությամբ հնարավոր է զարգանալ ու զարգացնել հարազատ քաղաքը։ Սա նաև լավ համագործակցությունների առիթ կարող է հանդիսանալ մասնակիցների համար։ Հայթեք Հայաստանը հայկական տեխնոլոգիական ոլորտի կարևորագույն միջոցառումներից է։ Այստեղ մենք չենք խոսում մեկ ընկերության մասին, այլ ընդհանուր էկո համակարգի և թեք ոլորտի, նաև նրանց, ովքեր համախմբել են այս քաղաքարի շուրջ։ Սա օրինակ է, որը ցույց է տալիս, թե ինչպես է Գյումրին որպես տեխնոլոգիական քաղաք մեկ մակարդակով բարձրացել։
Համաժողովին մասնակցում են նաև օտարերկրացիներ, ինչը կազմակերպիչների խոսքով վառապացույց է այն բանի, որ Գյումրին իր ուրույն տեղն ունի IT համաշխարհային քարտեզագրությունում. And it's everyone from around the world. Միջոցառման աշխարհագրությունը բավականին լայն է, քանի որ մասնակիցները միայն Գյումրիից ու Երևանից չեն, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Եվրոպայից, Ճապոնիայից եւ այլ երկրներից։ Այստեղ հնարավորություն է տրվել նաեւ ոլորտում սկսնակ ընկերություններին, այսինքն իրենց բեմը տրվելու, ներկայացնելու իրենց արտադրանքը ներդրողներին եւ ուշադրությունը Գյումրի սևեռելու համար։ Պետք է ընդգծենք, որ այո, Գյումրին համաշխարհային տեխնոոլորտի քարտեզում գտնում է իր ուրույն տեղը ու դրա վառապացույցը նաև թվային նուրի վաճառքներն են Գյումրիից դեպի դուրս համաշխարհային պրոդուկտների սպասարկում։ Սա առաջին անգամ չէ, որ հայթեքը Գյումրիում է։ Կարելի է արձանագրել, որ այստեղ ոլորտային զարգացումը անհնար է չնկատել, նշում է հայթեքի ներկայացուցիչ Ներսես Օհանյանը։ This is not the first time that our members 5 տարի առաջ այս նույն խմբով մենք Գյումրիում էինք եւ ուսումնասիրում էինք հնարավորություններն ու շուկան։ Եվ այս 5 տարիների ընթացքում մենք տեսել ենք այնպիսի աճ, որը հուզել ու ոգևորել է մեզ։ Մենք հայթեգի խմբով ուզում ենք օգնել այդ աճին եւ օժանդակել ինչով հնարավոր է։ Ոլորտում արկա խնդիրներն ու հնարավորությունները քննարկելուց հետո կայացավ համաժողովի փակումը թվային նուրբ գրասենյակի նորաբաց սրահում։ Ներկաները ցանոթացան նաև թե ինչ հաջողություններ են գրանցել քաղաքում գործող էկոստարտափները, ինչպիսին դիստրիկտ էկոթաղամասն է։ Այս պահին արդեն մեր հյուրերը հասկացան Գյումրիում ինչ ստարտափային էկոհամակարգ կա, ինչ հնարավորություններ եւ միևնույն ժամանակ ինչ մարտահրավերներ կան։ Կարողացանք իրեն ցույց տալ այն ճանապարհը, որով շարժվում են Digital Pomegranate եւ դիստրիկտ էկոթաղամասը։ Սրանից հետո մենք հայցենք ունենալու թաղամասի ֆիզիկական տարածք եւ արդեն այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են այստեղ ներդրումներ անելով, փնտրում են հնարավորություններ, տեսնում են, որ սա ճանապարհ է նաեւ իրենց ստարտափների զարգացման համար, իրենց ձեռնարկությունների հիմնադրման համար, արդեն կարող են ավելի ռեալ, ավելի իրական կապի մեջ լինել մեզ հետ եւ տեսնել, թե ինչպես կարող ենք իրենց հասցնել այն նույն կետին, ինչ որ մենք ենք հասել։ Ներդրումների համար բարդ է միջազգային ուշադրությունը սևեռել դեպի Գյումրի, բայց Digital Pomegranate գլխավոր գործադիր տնօրեն Հայանե Հանդելյանի խոսքով իրենց դա հաջողվում է անել։ Եվ սա մեծ հաջողություն է, որ հնարավոր է այդ մարդկանց որպես բիզնես տուրիստներ թեկուզ բերել Գյումրի եւ թույլ տալ այսպիսի միջոցառումների ժամանակ իսկվել իրենց փորձով եւ նաեւ տեսնել տեղում մեր տեղում տաղանդը, տեղում հնարավորությունները։ Վերջին տարիներին IT ոլորտը դարձել է այն սյուներից մեկը, որը կայուն զարգացում է ապահովելու Գյումրուն, այսպես նշում են ոլորտի ներկայացուցիչները։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, Այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է տանն Կիլիկիոկաթողիկի հայոց կաթողիկոս Պատրիարք Տեր Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանին։ Վարչապետը եւս մեկ անգամ շնորհավորել է ամենապատիվ եւ գերերջանիկ Տեր Ռաֆայել Պետրոսին տանն Կիլիկիոկաթողիկի հայոց 21-րդ կաթողիկոս Պատրիարք ընտրվելու կապակցությամբ եւ նշել, որ ուրախ է տեսնելու նրան այս անգամ նոր կարգավիճակով։ Շատ ուրախ եմ, որ դուք ընտրվել եք հայ կաթողիկե գեղեցկուհովապետ, հաշվի առնելով, որ դուք վերջին 10 տարի ըստեյության գործունեություն եք ծավալել Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, իհարկե ղեկավարելով ավելի մեծ թեմ հայ կաթողիկե եկեղեցու, բայց ձեր հիմնական նստավայրը եղել է Հայաստանի Հանրապետությունում, ինչը նշանակում է, որ դուք ավելի լավ եք տեղյակ Հայաստանի խնդիրներին, նրբություններին, առանձնահատկություններին եւ կարծում եմ, որ ձեր ընտրությունը այդ առումով ավելի կնպաստի մեր հետագա համագործակցությանը եւ այն առավել արդյունավետ դարձնելու։ Հայ կաթողիկե եկեղեցու հովապետն էլ իր խոսքում նշել է, որ շնորհակալ է ազնիվ արտահայտությունների եւ զգացմունքների համար։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել հայապահպանության Հայաստան-Արցախ Սփյուռք միասնության պետություն եկեղեցի կապերի ամրապնդման շուրջ, կարևորել աշխարհիկ եւ հոգեվոր իշխանության համագործակցությունն այս ուղությամբ։ Վարչապետն ընդգծել է, տանն Կիլիկիո կաթողիկոսությունը մեծ դեր ունի մեր ժողովրդի հոգեվոր արժեքների ամրապնդման, ազգային ինքնության, մշակութային ժառանգության պահպանման գործում եւ Հայաստանի կառավարությունը կշարունակի իր նպաստը բերել այդ գործին։ Այս բոլոր ժողովուրդները, որ գտրեք, լրիվ վստահ եղեք, որ մեր սրտի մեջ է, մենք այդ գարելությունները չունենք ավելի քան ձեզ աղոտքի մեջ հիշել հատուկ կերպով, որպեսզի ամենապարին ասված իսկապես կարողանա ձեզի նեցուկ
պահապան լինի եւ առաջնորդի ցեզի լավ խաղա ապերին։ Դա մեր ցանկությունն է, մեր հարազատի սկզբունքներն են։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է պաշտոնականայիցով Հայաստանում գտնվող Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ արքեպիսկոպոս Էդգար Պենյապարայի հետ, որը Հայաստան է ժամանել Երևանում Սուրբ Աթոռի առաքելական նվիրակության բացման առիթով։ Հանրապետության նախագահը ևս մեկ անգամ գոհունակությամբ ընդգծել է Հայաստանի և Սուրբ Աթոռի միջպետական հարաբերությունների շարունակական զարգացումը և նշել. «Շատ ուրախ եմ, որ Սուրբ Աթոռն արդեն մշտական ներկայություն կունենա այստեղ. Դա լավ նորություն է Հայաստանի և հայ առաքելական եկեղեցու համար»։ Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապը նախագահ Սարգսյանին պարգևատրել է Սուրբ Աթոռի բարձրագույն շքանշանով, որին Արմեն Սարգսյանն արժանացել է Հայաստանի և Սուրբ Աթոռի միջև հարաբերությունների զարգացման գործում ունեցած մեծ ավանդի համար, ինչպես նաև որպես Վատիկանում Հայաստանի Հանրապետության առաջին դեսպան։ Հռոմի Պապն ինձ պատվիրակել է ձեզ հանձնել Վատիկանի բարձրագույն պարգևը, ասել է Սուրբ Աթոռի պետքարտուղարը։ Սա վկայությունն է մեր երկրների միջև գոյություն ունեցող յուրահատուկ հարաբերությունների։ Երևանում բացելով առաքելական նվիրակությունը, մենք ցանկանում ենք շատ բարձր մակարդակի հարաբերություններ հաստատել և աշխարհին ցույց տալ պատմության մեջ առաջին քրիստոնյա ազգի կարևորությունը մեզ համար։ Նշվել է, որ նախագահ Սարգսյանն առաջինն է Հայաստանում և միակը տարածաշրջանում, ով արժանանում է Սուրբ Աթոռի բարձրագույն շքանշանին։ Մեծ պատիվ համարելով այդ բարձր պարգևը ստանալը, նախագահ Սարգսյանը մասնավորապես նշել է. «Ես այն ընդունում եմ որպես իմ համեստ աշխատանքի գնահատական, ինչպես նաև որպես ճանաչում այն փաստի, որ ես Հայաստանի առաջին դեսպանն եմ եղել Սուրբ Աթոռում. Ես մշտապես աշխատել եմ հանուն Հայաստանի և Վատիկանի միջև սերտ հարաբերությունների, ուստի ես սա ընդունում եմ խոստանալով, որ ավելին եմ անելու», ասել է նախագահը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է Ատլանտյան խորհուրդ ամերիկյան վերլուծական կենտրոնի անդամների հետ։ Ատլանտյան խորհուրդը միջազգային հարաբերություններում մասնագիտացված վերլուծական կենտրոն է, որը հիմնադրվել է 1961 թվականին։ Հիմնադրման օրվանից ի վեր խորհուրդն իրականացնում է տարատեսակ ծրագրեր, որոնց նպատակն է քննարկել և ուսումնասիրել միջազգային քաղաքական, տնտեսական ու անվտանգային խնդիրները։ Նախքան Հայաստան այցելել է կենտրոնի անդամները, եղել են Ադրբեջանում և Վրաստանում։ Տարածաշրջանային այցի նպատակն է ուսումնասիրել իրադրությունը հարավ-կովկասյան 3 հանրապետություններում, այդ երկրներում ժողովրդավարության ու ժողովրդավարական ինստիտուտների գործունեությունը, ինչպես նաև հասկանալ տարածաշրջանային իրողությունների պատճառներն ու հնարավոր զարգացումները։ Հանդիպման մասնակիցները նախագահ Արմեն Սարգսյանին հարցեր են ուղղել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջին տարիների զարգացումների և 44-օրյա պատերազմի Հայաստանում հետ պատերազմյան իրավիճակին, մեր երկրում ժողովրդավարության մակարդակի, ինչպես նաև ապագային միտված ծրագրերի մասին։ Խոսելով ժամանակակից աշխարհի մասին, նախագահ Սարգսյանը նշել է, որ տեխնոլոգիական ու գիտական վերջին փոփոխությունները աշխարհը դարձրել են անկանխատեսելի ու անկայուն։ Հանրապետության նախագահը արձանագրել է, որ նման աշխարհում մեր տեղն ունենալու և հաջողակ դառնալու կարևորագույն գրավականը մեր ունեցած ամենամեծ ու կարևոր առավելությունը այն է՝ մարդկային ռեսուրսները արդյունավետ օգտագործելն է։ Հայաստանի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը պարզաբանել է, թե ինչու է ձգձգվում Արցախյան 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի ձևավորման գործընթացը։ Խորհրդարանական ճեպազրույցի շրջանակներում լրագրողների հետ հանդիպմանը Քոչարյանը նշել է, որ իրենք այդ գործում հապաղել են, որպեսզի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի ընդդիմադիր անդամները իրենց թույլտվության փաստաթղթերը կարգի բերեն։ Ընդդիմադիր մեր 4 գործընկերներից 3-ը ստացել են, 1-ը չի ստացել, պարոն Ղազարյանը, որովհետև չի էլ ներկայացրել թույլտվության ի համապատասխան փաստաթղթերը, որպեսզի կարողանա գաղտնի փաստաթղթերի և փակ ռեժիմներից օգտվելու հնարավորություն ունենա։ Այնպես որ մենք հապաղում ենք, որպեսզի ամբողջացնենք, որ վաղ ընդդիմությունը մեզ չմեղադրի, դուք շուտ սկսեցիք, որ մենք չմասնակցենք, չէ՞։ Մենք ամեն ինչ պատրաստ ենք սկսելու և մի քիչ էլ կսպասենք, երևի 1 շաբաթ գուսե պարոն Ղազարյանը այնուամենայնիվ կողմնորոշվի ինքը պաշտպանության հանձնաժողովի լիարժեք անդամը, թե ոչ, ոչ թե հանձնաժողովի նախագահի տեղակալի ցանկությամբ, այլ անդամի, որտեղ դրանք տարբերությունները շատ չեն։ Եվ բնականաբար մենք մեր խոստումը կկատարենք, դա անխուսափելիորեն պետք է լինի, որ որևէ շահարկում հնարավոր չլինի իրականացնել։
Ավելի դժվար է լինելու Թուրքին իր կանգնած տեղից հետ շպրտելը։ Խորհրդարանական ճեպազրույցի ժամանակ հայտնել է Հայաստան խմբակցության պատգամավոր Սեյրան Օհանյանը։ Պատգամավորն անդրադարձել է դեկտեմբերին Սյունիքից հայ զինծառայողներին հետ քաշելու հրամանին։ Իշխանությունները պետք է տիրապետեն այն գործառույթին, որը հետագայում պետք է սահմանների ճշտման հետ խնդիրներ ունենար։ Նոյեմբերին փաստաթուղթը իր մեջ պարունակում էր, որ կողմերը կանգնում են մարտական գործողությունների ավարտի համապատասխան բնագծերում և չէր կարող որևիցե մեկը բանավոր հրաման տար հետ քաշվելու, այն էլ այն վայրերում, որոնք որ հետագայում պետք է այսպես վիճաբանության առարկա դառնային մեր սահմանները ճշտելու ուղղությամբ։ Օրինակ, եթե լիներ նորմալ կառավարիչ, ապա այդ նորմալ կառավարիչը գոնե նույն պատերազմի չվերսկսելու կամ չշարունակվելու պատճառով ինքը հրահանգ կտար զորքերը կանգնեցնել գոնե այն տեղերում, որտեղ որ ռազմավարական նշանակություն ունեն բարձրունքներ, ճանապարհներ, գոնե մեր համար շահելի ավելի վիճակում այդ վիճաբանության կետերից ավելի առաջ, ավելի առաջ կանգներ և որոնք որ հետագայում կարող էին նաև ասենք դառնալ դելիմիտացիայի, դեմարկացիայի համապատասխան առարկա։ Ի տարբերություն դրա հակառակորդը իրեն GPS-ներով միանգամից ոչ թե դելիմիտացիա, անցել են և դելիմիտացիայի, և դեմարկացիայի, ներխուժել են Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս և արդեն իսկ սահմաններ են իրենց համար կահավորում։ Ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության շփման գծում տիրող իրավիճակը և սահմանազատման խնդիրները թեմայով նիստը դռնփակ տեղի ունեցավ այն պատճառով, քանի որ իշխանությունները մտահոգություն ունեին, որ լրատվամիջոցները հանրությունը կարձանագրեն այն իրական իրավիճակը, որը ներկայացրել էին սահմանապահ զորքերի հրամանատարը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը։ Ազգային ժողովի ճեպազրույցների ընթացքում հայտարարել է պատիվ ունեմ խմբակցության անդամ Տիգրան Աբրահամյանը։ Ըստեյության կարձանագրային այն իրավիճակը, որ վերնշյալ պաշտոնյաները, որոնք Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ գործուղվել էին խորհրդարան, կամ կոմպետենտ չէին ներկայացնելու իրավիճակի հետ կապված այն հիմնական մեր մտահոգությունների պատասխանը, այլ այն հարցերում էր, որոնք լիազորված էին, ամբողջական տեղեկատվությունը այդպես էլ չներկայացեցին։ Սա նշանակում է, որ հանրության համար կարևոր հետաքրություն և մտահոգություն առաջացնող դելիմիտացիայի գործընթացի հետ կապված խնդիրը շարունակում է մնալ օդում կախված։ Առաջնագծում ստեղծված իրավիճակը շփման գծում և ռազմաքաղական իրադրության և առաջնագծում իրականացվող աշխատանքների մասով շարունակվում է թաքցվել հանրությունը, ես գոնե այն մասով, որոնք գաղտնիության խնդիրներ չեն առաջացնում։ Լիագումարնիստը խորհրդարանը սկսել է հարգանքի տուրքով։ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանի խոսքով 2020 թվականի հոկտեմբերի 28-ին Արցախի ազատության համար հայրենիքի 95 պաշտպան է զոհվել։ Հոտնկայս լրությունը նրանց հիշատակի համար է։ Հավերժ փակ մեր զոհված ազատամարտիկներին և եկեք մեկ օրոպե լռությամբ հարգեք նրանց հիշատակը։ Շնորհակալություն։ Օրակարգային առաջին հարցով տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը ներկայացրել է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում, պետական տուրքի մասին օրենքում, բնապահպանական վճարների դրույքաչափերի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, ըստ որի առաջարկում է վերանայել տրանսպորտային միջոցների տեղզնում անցնելու կարգն ու ժամկետները։ Մինչև 4 տարվա տրանսպորտային միջոցների առաջին տեխնիկական զնությունն իրականացվում է թողարկման տարեթվին հաջորդող 4-րդ տարում։ Թողարկման տարեթվից հաշված 4-ից ավելի ներառյալ 10 տարվա արտադրության մարդատար տաքսի ավտոմոբիլներ, ավտոբուսներ, վտանգավոր բեռներ փոխադրելու համար նախատեսված մասնագիտացված տրանսպորտային միջոցներ և դրանց կցորդներ տարին 1 անգամ, 10-ից ավելի տարվա արտադրության դեպքում 6 ամիսը 1 անգամ։ Գործադիրն ակնկալում է բացառել տրանսպորտային միջոցների կողմից առանց տեխնիկական զնության կայան ներկայանալու տեղզնման կտրոն ձեռքբերելու գործընթացը։ Հայկ Խանոմյանի խոսքով սա հանրային անվտանգության շարժառիթ ունի։
Այս օրենքը հնարավորություն է տալիս էլեկտրոնային ձևով վերահսկողություն սահմանելով ստուգել, որ մեքենան պարտադիր անցնում է զննություն։ Երկրորդ, վերահսկողությունը իրականացնել ոչ թե կտրոնի առկայության կամ բացակայության, այլ տրանսպորտային միջոցի փաստացի տեխնիկական զննություն անցնելու կամ չանցնելու նկատմամբ, հիմք ընդունելով արատորոշման քարտի և էլեկտրոնային շտեմարանի տվյալները։ Արդարություն խմբակցությունից մետաքս Հակոբյանի հարցը վերաբերում էր իրավիճակին, երբ կայանում պարզել են, որ ավտոմեքենան խնդիրներ ունի և ենթակա չէ շահագործման։ Մեքենան փչացել է ճանապարհին, ինչ եք անում, մնում է բանում, չի փչանալու ուրիշը, դուք պահանջել եք մարդ տալել է տեղզնման, տեղզնման ժամանակ հայտնաբերվել է թերություն, ինքը չի կարող դուրս տանել մեքենան, սա կյանքի դրվակ չի, սա օրենքով պետք է հստակ կոնկրետացվի։ Դաշնակցությունից Արթուր Մոսյանը կարծում է, որ 10 տարվա արտադրության մեքենան տարին 2 անգամ տեղզնում անցկացնելը սոցիալական լարվածություն է առաջացնում։ Եթե հարուստ տներն է 1000 ավտո քշեր, էլի, ուզում ասեմ, հիմնականում 5 ավտոներ են եւ մենք մեր բնակության այս խավի համար դառնում ծանրացնում ենք։ 10 տարի ավել շահագործվող հանրային տրանսպորտը, այն մեքենաները, որոնք հանրային տրանսպորտի դերակատարություն ունեն, ավտոբուսները, մարդատար տաքսի ավտոբուսները, վտանգավոր բեռներ փոխադրելու համար նախատեսված մեքենաները, դրանց է վերաբերվում 6 ամիսը 1 անգամ։ Արդարությունից Դավիթ Գալստյանն էլ նկատել է, այսօր տեղանված բազմաթիվ քաղաքացիներ ընտանիքի եկամուտ են ապահովում տաքսի ծառայությամբ։ Նոր օրենքն այդ մարդկանց համար լրացուցիչ բեռ է, ասում է Գալստյանը։ Պատերազմի հետևանքները դեռ չվերացրած լրացուցիչ բեռ ստեղծենք մեր հայրենակիցների համար, եթե դա ձեր համար անընդունելի է, ապա ինձ թվում է, թե ազգային ժողովի պատգամավորները պետք է այս հանգամանքները հաշվի առնեն։ Քվեարկությունից առաջ միասնական հայրենիք խմբակցությունը 20 ռոպեանոց ընդմիջում է խնդրել։ 20 ռոպե ընդմիջում։ Ընդմիջումից հետո խորհրդարանն առաջին ընթերցմամբ 19 կողմ 7 դեմ ձայների հարաբերակցությամբ ընդունել է օրենքների նախագծերի փաթեթը այն առաջիկայում լրամշակելու պայմաններով։ Այն առաջարկությունները, որոնք որ այստեղ հնչեցին, գրավոր կներկայացվի հանձնաժողով եւ հանձնաժողովը միամիտ ժամանակ ունեք քննարկենք եւ կներկայացնենք նորից լիագումար նիստին։ Օրակարգային երկրորդ հարցով ազգային ժողովի քննարկմանն է ներկայացվել առևտրի եւ ծառայությունների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը։ Լիցենզավորման գործընթացը գործադիրը երկարաձգում է, հաշվի առնելով պատերազմի հետևանքները։ Սույն նախագծով առաջարկվում է լիցենզավորման գործընթացը սկսել 2026 թվականի հունվարի 1-ից։ Կորոնավիրուսային համավարակով պայմանավորված խորհրդարանը 10 օրով անցնում է փոքր կազմով աշխատանքի։ Լիագումար նիստը եզրափակվել է падգամավորական հայտարարություններով։ Պատերազմից հետո Ցաղկաշատ համայնքի բնակիչներից եւ ոչ մեկը չի լքել գյուղը։ Ավելին, իր հարկի տակ է հյուրընկալել օկուպացված տարածքներից տեղահանված բնակիչների։ Պատերազմական գործողությունների ժամանակ գյուղն ունեցել է 1 զոհ, նյութական վնասներ գրեթե չի կրել։ 18 ընտանիք ունենք տեղահանված, բայց այդ 18-ն էլ 18-ից ընդամենը մի 7 ընտանիք միայն որ տուն են վերանորոգել։ Մնացածը մինիմալ պայմանները չկա։ Մի քանի տուն ունենք, որ կոսմետիկ նորոգվելա, մի 2 տուն։ Բայց ելի զուգարան բաղնիք չունեն, իսկ մնացած մի 7 ընտանիք, 8 տուն կա, որ ընդհանրապես ոչ մի գործ չի կատարված, փոքր եղածեն, հնարավորություն չկա։ Գասպարյանների 5 հոգանոց ընտանիքը հուլիսին է հաստատվել Ցաղկաշատում, ապահովված են բնակարանով, գույքով, օգտվում են նաև սոցիալական աջակցության ծրագրերից։ Չնայած շրջապատված են հոգատար մարդկանցով, բայց միակ ցանկությունը հայրենի արևշատ վերադառնալն է։ Եկանք էստեղ, մեզ լավ ընդունեցին, անձնակազմը, բոլորներ ջերմ, մեր գյուղի նման ընդունեցին բոլորիս։ Դա սկսեցինք ապրել, ինչպես որ մնացածը, ճիշտ է, հոգսեր բավականին շատ կան, առօրյական հոգսեր, ջրի խնդիր, բայց դե հարմարվում ենք։ Գույք տրամադրեցին, անհրաժեշտ իրերը տրամադրեցին։ Հիմա այս տունը մեզ տրամադրել են պետությունը, որ մենք պետք է այստեղ ապրենք, բայց մի խնդիրներ կա այս տան հետ, մենք ուզում ենք այս օգնել մեզ, պետությունը օգնի ինչ-որ մի բանով, մենք կսարքենք, իմ ամուսինս արեստավոր է, խնդիրը դա է, որ բաղնիկ զուգարան, անչափահաս երեխա ունենք, տանը հարսը սաղի է, երրորդը պետք է ունենանք, պետք է հնարավորություն ունենանք, որ մենք այդ երեխեքին պահենք։ Տիկին Մարիամի ընտանիքը ոչինչ չի կարողացել հանել գյուղից, ասում է, տարիների ստեղծածը մնացել է թշնամուն, երկու տղաները պատերազմի օրերին ծանր վիրավորում են ստացել, մայրը պայուսակի մեջ որպես հուշ պահում է որդու մարմնից հանած բեկորը։
Ծաղկաշատն ունի երկու ազատ բնակարան, բայց ենթակա է կապիտալ նորոգման։ Համայնքի ղեկավարի խոսքով հնարավորության դեպքում պատրաստ են ևս երկու փոքրաթիվ ընտանիք հյուրընկալել։ Այստեղ գյուղացիները հիմնականում զբաղվում են հողագործությամբ և անասնապահությամբ։ Օրերը ստեղահանված զոհվածների և բազմազավակ ընտանիքները պետական ծրագրով ստացել են տնկիններ։ Խնդիրներից առաջին հորիզոնականում ջրամատակարարման հարցն է։ Ջրի խնդիր ունենք, որով շաբաթական երկու անգամ ջուր եք ստանում, երիվ ընտանիքը հայր 20 ջուր են ստանում, ջուր չկա։ Մի ժամով ժամով կեսով շաբաթը երկու անգամ, բայց հիմա գործ է գնում, պետք է արձան խփեն, այն աշխատում են ծողությամբ, հույսով ենք, որ այդ ջուր կլինի, կբավարարվենք ջուր։ Հադրութի շրջանի տող գյուղից ծաղկաշատում հաստատված Հասանյանների բազմանդամ ընտանիքն է վերակառուցել տրամադրված բնակարանը։ Աշխատանքի, սոցիալական և միգրացիայի նախարարությունից ստացել են անհրաժեշտ գույք և կենցաղային տեխնիկա։ Տարիների կուտակածը մեր լրիվ աշխատանքի արդյունքն մնացել է այնտեղ, ոչ մի բան հիմա չունենք։ Ծաղկաշատում մի քանի ամիս առաջ ենք տեղափոխվել, ապրում ենք Երևանում, նորմալ պայմաններում, պետության հովանու ներքո սարքել է տունս ամուսինը։ Խնդիրներ հիմնականում տենց ջրի խնդիրն աստեղ, ուրիշ մնացածը նորմալ է, հոսով ենք, որ նորից կվերադառնանք անպայման, սպասում ենք։ Գյուղի միջնակարգի շենքը վերանորոգման կարիք ունի, նախադպրոցական տարիքի երեխաները քիչ են, նրանց համար նախատեսվում է կառուցել մանկապարտեզ։ Այժմ ընթանում է նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման գործընթացը։ Չնայած այդ պատերազմյան դժվարություններին, ծաղկաշացիները շարունակում են ապրել ու արարել գյուղում։ Արարատի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն հոկտեմբերի 29-ին ժամը 11:53-ին տեղեկություն է ստացվել, որ Երևան Մեղրի ավտոճանապարհին Տիգրանաշենի ոլորանների հատվածում ռուսական զինուժի ավտոմեքենան ընկել է ձորը, կան տուժածներ, այս մասին հայտնում են արտակարգ իրավիճակների նախարարությունից, նշելով, որ Երևան Մեղրի ավտոճանապարհի 80-րդ կիլոմետրի հատվածում Ռուսաստանի Դաշնության սահմանապազորքերի բեռնատարը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և մոտ 150 մետր որվել ձորը, ինչի հետևանքով կա 1 զո և 1 վիրավոր։ Փրկարարները դադարեցրել են բեռնատարի դիզելային վարելիքի արտահոսքը։ Հոկտեմբերի 29-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2096 նոր դեպք, ապաքինվել է 12058 քաղաքացի, արձանագրվել մահվան 43 դեպք, կատարվել է 18141 թեստավորում։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 304546 դեպք, որոնցից 265936-ը առողջացած։ Փաստացի բուժում է ստացել 31095 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով արձանագրվել է մահվան 6232 դեպք։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1288 է։ Ընդհանուր կատարվել է 2,066,269 թեստավորում։ Մոսկվան այսօրվանից անցավ նոր լոկդաունի։ Այս 1.5 շաբաթվա ընթացքում կդադարեցվի բոլոր ընկերությունների և կազմակերպությունների աշխատանքը, կգործեն միայն այն հաստատությունները, որոնք ապահովում են Մոսկվայի ենթակառուցվածքների աշխատանքը, բաց կլինեն միայն սննդամթերք և առաջին անհրաժեշտության ապրանքներ վաճառող խանութները, դեղատները։ Աշխատանքը դադարեցնում են նաև գեղեցկության սրահները, կոսմետոլոգիական ծառայություններ մատուցող սրահները, շոգեբաղնիկները, մարզասրահներն ու լողավազանները։ Դպրոցականներն այն ժամանակահատվածում կլինեն արձակուրդում, կդադարեն աշխատել նաև լրացուցիչ կրթություն ապահովող կազմակերպությունները, սպորտ դպրոցները։ Թատրոններն ու թանգարանները բաց կմնան որոշակի կանոններ պահպանելու պայմանով։ Ի դեպ, երկուշաբթի օրվանից կորոնավիրուսի աճի պատճառով Մոսկվայում 4 ամսով արդեն սկսել են նոր սահմանափակումներ գործել։ Ավստրիայում հայտնել են կորոնավիրուսով վարակվածների թվի աճի մասին։ 3 երկրում գրանցվել է 4261 նոր դեպք, սա ավելի շատ է, քան 2021 թվականի ցանկացած այլ 24 ժամյա հատվածում։ Ավստրիայում ավելացել են նաև հոսպիտալացումների թիվը, հասնելով 1257-ի, ինչը մեկ շաբաթում ավելի քան 30%-անոց աճ է։ Ի տարբերություն արևմտաեվրոպական հարևանների, երկրում պատվաստման տեմպը ցածր է մնում։ Աշխարում էլ կորոնավիրուսով վարակվածների թիվն անցել է 245,826,000-ը։ Վիրուսից մահացել է 4,988,000 մարդ, ապաքինվել է 222,806,000-ից ավելին։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, Այսօր։ Գ
Լրագրողների պաշտպանության կոմիտեի ընթացիկ տարվա անպարժելության համաշխարհային ինդեքս զեկույցի համաձայն, վերջին 10 տարիների ընթացքում աշխարհում արձանագրված լրագրողների սպանության դեպքերի 81%-ի պարագայում որևէ մեկը չի ենթարկվել պատասխանատվության։ Համաշխարհային անպարժելության ցուցանիշ զեկույցը հաշվարկում է լրագրողների չբացահայտված սպանությունների թիվը, այն համադրելով երկրի բնակչության ընդհանուր թվի 1 շնչին անկած հաշվով։ The most important thing and the purpose of this index that we have been doing. Այս ցուցանիշի ամենակարևոր նպատակն է հետևել հաշվետվողականությանը եւ տեսնել ոչ միայն թե քանի լրագրող է սպանվել, այլ նաեւ քանի մեղավորներ են ենթարկվել պատասխանատվության։ Ցավոք, համաշխարհային մասշտաբով իրավիճակն այնքան էլ դրական չէ։ Fortunately, on a global scale, the situation is not very bright. Այս տարվա զեկույցում ընդգրկված են 12 երկրներ։ Զեկույցի ցուցանիշը ուսումնասիրում է լրագրողների այն սպանությունները, որոնք տեղի են ունեցել 2011 թվականի սեպտեմբերի 1-ից մինչև 2021 թվականի օգոստոսի 31-ն ընկած ժամանակահատվածում և մնացել են չբացահայտված։ Ցուցակումներ արված են միայն 5 և ավելի չբացահայտված դեպքեր ունեցող երկրներ, որոնց թվում են Սոմալին, Սիրիան, Իրաքը, Հարավային Սուդանը, Աֆղանստանը, Մեքսիկան, Ֆիլիպինները, Բրազիլիան, Պակիստանը, Ռուսաստանը, Բանգլադեշն ու Հնդկաստանը։ Այսպիսով, ցանկացած տարի ցուցակումներ արված երկրների թիվը կարող է փոխվել։ Այս տարի մեր զեկույցում, որն ընդգրկում է վերջին 10 տարիները, ներառել ենք 12 երկիր, քանի որ այդ երկրներում լրագրողների չբացահայտված սպանությունների թիվը եղել է 5 եւ ավել։ Զեկույցի ցուցանիշը մի փոքր փոփոխություն է գրանցել նախորդ տարվա համեմատ Սիրիայի, Իրաքի եւ Հարավային Սուդանի դեպքերում, որոնք սակայն շարունակում են այդ հերթականությամբ զբաղեցնել ցուցակի առաջին 4 հորիզոնականները, զիջելով միայն առաջին տեղում գտնվող Սոմալի։ Այս երկրներում ռազմական հակամարտությունը, քաղաքական անկայունությունը եւ թույլ դատական մեխանիզմները շարունակում են սպառնալիք հանդիսանալ լրագրողների գործնեության համար։ Անդրադառնալով Ռուսաստանին, կազմակերպության ներկայացուցիչ Գյուլնազ Սայիդը պատահական չի համարում Ռուսաստանի ընդգրկումը ցուցակում, որտեղ Մոսկվան զբաղեցնում է 10-րդ տեղը։ Ռուսաստանը այն երկիրն է, որտեղ սպանված լրագրողների եւ անպատժելության դեպքերի թիվը բավականին բարձր է, սակայն ատարումով նկատվում են փոփոխություններ, ասում է Սայիդը։ In Russia journalists are not Ռուսաստանում այսօր լրագրողների սպանության դեպքերն այդքան հաճախ չեն։ 1990-ականների եւ 2000-ականների սկզբի հետ համեմատած։ Այժմ Ռուսաստանի իշխանությունները տարբեր մեթոդներ են կիրառում լրագրողներին լրացնելու համար, այդ թվում օտարերկրյա գործակալների մասին օրենսդրության միջոցով, որը իշխանություններին թույլ է տալիս անկախ լրատվամիջոցներին որակել օտարերկրյա գործակալներ եւ սահմանափակել նրանց գործունեությունը կամ ազատազրկել լրագրողներին։ Նրա կարծիքով լրագրողների ազատազրկելու առումով Ռուսաստանը եւս առաջնային տեղում է, զիջելով միայն Թուրքիային եւ Բելարուսին։ Ըստ լրագրողների պաշտպանության կոմիտեի, այս տարվա զեկույցում ընդգրկված բոլոր 12 երկրները մի քանի անգամ ներառվել են նախորդ զեկույցներում, սկսած 2008 թվականից, երբ այն առաջին անգամ հրապարակվեց։ Այդ երկրներից 7-ը ամեն տարի հայտնվում են անպարժելության համաշխարհային ինդեքսում։ Հոկտեմբերի լույս 29-ի գիշերը կենտրոն վարչական շրջանում շրջիկ ծառայություն իրականացրած Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները Ամիրյան փողոցում կանգնեցրել են BMW մագնիշի ավտոմեքենա։ Պարեկները նկատել են, որ վարորդը եւ ուղևորը կասկածելի վարքագից են դրսեւորել։ Բացի այդ, ոստիկանության ծառայողները Բեռնախցիկում մեքենաների կողային հայելիներ են նկատել։ Կարքախումբը Երևանում բնակվող 23 եւ 22 տարեկան երիտասարդներին կասկածանքով բերմանը ենթարկել ոստիկանության կենտրոնական բաժին։ Բաժնի պահպանվող հատուկ տարածք տեղափոխված մեքենայի զննությամբ հայտնաբերվել են տարբեր մագնիշի ավտոմեքենաների կողային հայելիներ, որոնք ըստ բերման ենթարկված երիտասարդներից մեկի գողացել է Երևանի տարբեր թաղամասերում կայանված մեքենաներից։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները օպերատիվ կերպով պարզել են տուժողների ինքնությունը, միջոցառումներ են ձեռնարկվում նրանցից հաղորդում ընդունելու ուղղությամբ, դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հոկտեմբերի 12-ին ժամը 11:30-ի սահմաններում Երևանի մի բնակիչ ոստիկանության Մասիսի բաժին ներահազանգել, որ հայանիստ գյուղի իր տնից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ հոկտեմբերի 10-ից 12-ը տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են կիսակառույց տան պատուհանը, գողացել 3 էլեկտրական սղոց, էլեկտրական հորատիչ, լազերային հարթաչափ եւ այլ արհեստագործական գործիքներ, պատճառելով մոտ 400 000 դրամի վնաս։ Տան մոտակայքում գազել մագնիշի կասկածելի մեքենա էր նկատել, որի մեջ պարկերով ինչ-որ բան էին դրել։ Քրեական հետախույզները նույն օրը ժամը 16:30-ի սահմաններում Հայանիս գյուղի վերջնամասում հայտնաբերեցին հիշյալ մեքենան։ Գազելի վարորդը 3 ուղևորների հետ մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Բերման ենթարկված տղամարդկանցից մեկը, որը ներքին Չարբախի բնակիչ է, 35 տարեկան, գողության վերաբերյալ խոստովանական բացատրություն է տվել։ Հետագա միջոցառումներով հայտնի դարձավ նաև, որ բերման ենթարկվածները 2 գողություն են արել, որոնց հանգամանքներից
հրամանքները եւս սպառզվում են։ Գազելը տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, գողոնը հայտնաբերվել է, դեպքերի հանգամանքները քննությամբ սպառզվում են։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություն ձեռք բերեցին, որ Երևանի Դուրյան թաղամասի բնակիչ 52-ամյա մի տղամարդ զբաղվում է ապօրինի թմրաշրջանառությամբ։ Հոկտեմբերի 28-ին հիշյալ վարչության ծառայողները համագործակցելով կենտրոնական բաժնի քրեական հետախույզների հետ մայրաքաղաքի Թումանյան փողոցում հայտնաբերեցին կասկածվողին ու մեքենայով հանդերձ բերման ենթարկեցին բաժին։ Տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին սուբուտեքսի հաբեր ու ամֆետամին թմրամիջոցի նմանվող տարբեր քաշերով զանգվածներ։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ, բերման ենթարկված տղամարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հոկտեմբերի 29-ին ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանն ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Վրաստանի գործերով ժամանակավոր հավատարմատար Իրակլի Կվանչախաձեին։ Ոստիկանության պետը բարձր գնահատեց երկու երկրների իրավապահ կառույցների շուրջ 30-ամյա սերտ համագործակցությունը։ Նա մատնանշեց համագործակցության շրջանակներում կատարված որոշ աշխատանքներ, որոնք ուղղված են եղել հանցավորության դեմ պայքարին։ Իրակլի Կվանչախաձեն շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար նույնպես կարևորեց երկու երկրների բարեկամական հարաբերությունները, խոսվեց Հայաստանի ոստիկանության բարեփոխումների մասին, ներկայացվեցին դրանց ընթացքի վերաբերյալ մանրամասներ։ Հանդիպմանը քննարկվեցին Հայաստանի և Վրաստանի իրավապահ կառույցների համագործակցության ընդլայնմանը վերաբերող և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցեր։